Ezel Kutuzov az Ibrahimi, ma? Stegsens miatt Bartrahalknor a karütsénka. És kor mi vera? Komitás povocna. Hát ugye csampek a gnánk ima. Steg marketa. Csanaparin. Steg Hátszipfúr gyerece. Ú, szörcsárana. Ez a kenáink incserkan, szörcsáranom. Hájszent. Foncsik anocsa gyerec. Fekabalit, karkandánk. Amoreren, gulkeren. Մի խոսքով դա որ համով բան էր, չգիտեմ։ Հեսա դուրս եկանք Կոմիտաս, այստեղ գրավատուն, տպագրություն, եվրոպական հագուստ, գիտեք այդ սեքընդ հենդնա, ու հայ հենց ստեղ էր, են բանջարեղենի կրպակեր, խանութ էր, ոնց ասեմ, չգիտեմ, հասմի գեղազարանը, որ գրում էր, նույնիսկ մի անգամ բանանա առես տեղից, այդ չեմ իշում, առելա, թե ուղակի ստացել էին, հերթը հասավ, թե չը հասավ, հասմիկի, այդ սովետի վաղտ բանան Երևանում էտ իրոք իրադարձություն էր, ես որ Մոսկվայում եմ առաջի անգամ կերել։ Սենց մի քիչ եկեք բարձանանք, լուրը մունչ, ժամանակս սուղ աշած։
Yes, how sir? Love Manak. Stations is